Հայաստանում առաջին անգամ բակերը կլուսավորվեն արևային էներգիայի միջոցով։ Բայքում եւ Սպիտակում շենքերի մուտքերի, աստիճանավանդակների եւ բակերի լուսավորություն ապահովելու համար կտեղադրվեն 145 արևային մարտկոցներ։ 1.700.000 եվրո արժեղությամբ ծրագիրը կօգնի բազմաբնակարան շենքերում արդյունավետ օգտագործել արևային էներգիան։ Ընտրվել են հատկապես առավելապես այն շենքերը, որոնց, այսպես ասած, ջերմային կորուստի առումով տեխնիկական վիճակը շատ ավելի վատ է։ 47 բազմաբնակարան շենքերում էներգիայի խնայողության համար կփոխվեն եւ կջերմամեկուսացվեն տանիքները, դռները, պատուհանները, կտեղադրվեն արևային ջրատաքացուցիչներ, մարտկոցներ։ Բնակիչները 4 տարի հետո պետք է ունենան 15-ից 30% էներգախնայողություն։ Ծրագիրն իրականացվում է Եվրամիության եւ Habitat for Humanity Armenia-ի աջակցությամբ։ Խնայողությունը առաջին հերթին ֆինանսական խնայողություն է։ Եվ էներգախնայողությունը առաջին հերթին լավ է հենց անձի համար, լավ է ընտանիքի համար, լավ է քաղաքի համար, լավ է տնտեսության համար։ Բարեփոխումները պետք է նվազեցնեն էներգիայի վատնումը, ինչը կպակասեցնի նաև թունավոր արտանետումները։ Շենքերի տանիքներին արևային տաքացուցիչներ կտեղադրվեն, որոնք պետք է օգնեն ապահովել մեկ ընտանիքի տաք ջրի սպառման 80%-ը։ Էներգիայի կոմունալ վճարների գումարը կարող է կրճատվել ըստ շինարարական աշխատանքի, լինի տանիքի թե դուռ պատուհանների ջերմամեկուսացում։ Վայքի եւ Սպիտակի քաղաքապետարանները պարտավորվում են CO2-ի արտանետումներն իրենց համայնքներում մինչեւ 2020 թվականը նվազեցնել 20%։ Հայկու Հիասատրյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։